Երբ որ բոլորը պայքարում էին բոլորի ձև խաչաձև տարբեր ճակատներով, օրինակ իմ քայլը դաշինք եւ ՀՀԿ-ն գրեթե ամբողջ ճակատով սկսած առաջնորդներից վերջացրած նրա բոլոր անդամներով, որը երևում էր ինչպես on-line լրատվամիջոցներում, դեմ-առ-դեմ անմիջական բանավեճում, ինչպես Facebook-ում հերակա բանավեճեր, օրինակ Արմեն Աշոտյան կրթության նախարար, Արփինե Հովանեսյան, Լենա Նազարյան, ինչպես Facebook-ում հերակա այնպես էլ հեռուստաեթերում դեմարտեմ, որ այնուհետև տեղ գտավ on-line հարթակներում եւ այլն, ապա մյուս ուժերի միջև այդ պայքարը մասշտաբային չէր, բայց այնուամենայնիվ թիրախավորված էր եւ այդ խաչաձև պայքարում հիմնականում երկրորդ, երրորդ տեղերի հավակնորդները իրենց հայտարարում էին որպես երկրորդ տեղեր, որպես իրական ընդդիմություն եւ որպես այլ ընտրանք։ Որ ուժը, մասնակից ուժը, որ մրցակից ուժի նկատմամբ հակակարողջություն է վարել եւ ինչ թիրախներով, ինչ հիմնական ուրեմն թեմաների շուրջ։ Վարչապետը, ուրեմն ես ասացի 24 բարձ արծածված խնդիրներից 16-ով բացասաբար հիշատակել է ՀՀԿ-ին եւ նրա ղեկավարին Սերժ Սարգսյանին։ Իմ քայլը դաշինքը բացասական նշանով գնահատականներ է հնչեցրել ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի, անգամ նորաստեղծ քո սոցիալ-դեմոկրատական կուսակցության եւ մենք դաշինքի հասցեին։ Ես պետք է ասեմ, որ մենք մանրամասն գրավոր հաշվետվություն ենք պատրաստում եւ այդ ամենը պատրաստ կլինի հունվարին եւ այդ ամենը ամենին դուք ավելի հետաքրքրվողները կկարողանան այդ ամենին ավելի մանրամասն հետեւել մեր հաշվետվությունը, որը մենք կտեղադրենք Facebook-ում, կտարածենք եւ այլն։ Հանրապետական կուսակցությունը, ինչպես ասեցի, 18 հնչեցրած խնդիրներից 18-ով իսկ վարչապետի հասցեին հակակարողջական գործունեություն է տարածել, 18-ից 12-ով բացասական խոսել է կառավարության, իմ քայլը դաշինքի հասցեին, բայց նաև Սասնա ծռերի, մենք դաշինքի, քրիստոնյա քո սոցիալ-դեմոկրատական կուսակցության վերածնունդի եւ ազգային առաջընթացի հանրապետական կուսակցության, ուրեմն քննադատության թիրախները նույնիսկ դարձել այն 3 նորաստեղծ կուսակցությունները, որոնք որ ըստ էության, որոնց մասին անցյալի գործունեության հետ կապված բացասական բաներ հնարավոր չէ։ Ըստ էության բոլոր այս 3 վերջին դեպքերը նոր կուսակցությունների հասցեին հնչեցված բացասական գնահատականները, դրանք դեմարդեմ ընթացող բանավեճերի ժամանակ են եղել եւ հիմնականում որպես պատասխան խոսք։ Բարգավաճ Հայաստանի բացասական հիշատակումները եղել են, քիչ են եղել, այնուամենայնիվ եղել են, դա ՀՀԿ-ի, ԼՀԿ-ի, ՀՅԴ-ի, իմ քայլի ծռերի, ՕԵԿ-ի հասցեին։ Դաշնակցությունը բացասական կառավարության մասին գնահատականներ հնչեցրել են միայն բացասական, այսինքն ոչ մի նեյտրալ գնահատական կառավարության հասցեին քարոջության ընթացքում չի հնչեցվել, բացասական նշանով գնահատականներ են եղել վարչապետի, իմ քայլի, նույնիսկ ՀՀԿ-ի եւ Լուսավոր Հայաստանի հասցեին։ Լուսավոր Հայաստանի, ուրեմն, հակակարոջական կոպիտ ասենք, հա, ճակետների մեջ ասենք, որտեղ իրականում բոլոր այս բացասական գնահատականները դրանք հակակարողջության բանի դասական օրինակներ չեն, այսպես ասենք, բացասական հիշատակումներ արել է ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, ծռերի, ՀՅԴ-ի ազգային առաջընթացի հասցեին, Սասնա ծռերը նույն նշանով բացասական ելույթ են ունեցել ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի, ՕԵԿ-ի, ԼՀԿ-ի հասցեին, քո սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը նույն նշանով բացասական հանդես է եկել ՀՀԿ-ի, վարչապետի կառավարության, իմ քայլի, ինչպես նաև ՀՅԴ-ի, ՕԵԿ-ի հասցեին։ Մենքը բացասական նշանով հիմնականում հնչեցրել է ՀՀԿ-ի, այնուհետև նաև իմ քայլը եւ վարչապետի հասցեին, ավելի քիչ անգամ ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի, Սասնա ծռերի, ՕԵԿ-ի եւ քո սոցիալ-դեմոկրատական կուսակցության վերածնունդ կուսակցությունը
բացասական հնչեցրել է իմ քայլի կառավարության, ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի և ՕԵԿ-ի վարչապետի հասցեին ոչ մի բացասական գնահատական վերածնունդը չի հնչեցրել, եւ ազգային առաջընթացը հիմնական բացասական քննադատության թիրախներն են եղել ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն, իմ քայլը, ԼՀԿ-ն, ՕԵԿ-ը, ՀՅԴ-ն, բոլոր այն ուժերը, որոնք իրենց գնահատմամբ եղել են կոալիցիոն կառավարության անդամներ։